Ես ամեն անգամ նշում եմ ու հիմա եւս մեկ անգամ եւս նշում եմ, որ մենք ապրում ենք մեր պատմության ամենաամոթալի ժամանակներից մեկը, ամենաամոթալի։ Հայաստանի Հանրապետությունում բանտարկված են սրբազաններ, Հայաստանի Հանրապետությունում բանտարկված է ազգային բարերար։ Էս սև բիծը մեր վրայից չի անցնելու։ Այս ազգակործան իշխանությունները փորձում են վախի մթնոլորտ ստեղծել, փորձում են մարդկանց վախացնել, թույլ չտալ խոսել։ Էն էլ չեն հասկանում, որ վախեցող չկա, ոչ իրանցից, էլ ոչ մեկից էլ վախեցող չի եղել ու չկա։ Մենք Բաքվում հայրենակիցներ ունենք բանտարկված։ Մենք Բաքվում բարերար ունենք բանտարկված։ Ունենք բանտարկված ազգային բարերար Հայաստանի Հանրապետությունում։ Եվ մենք ասում ենք, ու ասում ենք անվախ, մեր ազգային բարերարին պետք է ազատ արձակել, ազատություն Սամվել Կարապետյանին։ Ազատություն, ազատություն, ազատություն։